Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Միացյալ Թագավորության պաշտպանության գծով պետական նախարար Լորդ Վերնոն Ռոդնի Քոքերին և Հայաստանում բրիտանական առաջին ռեզիդենտ, պաշտպանական կցորդ մայոր Թոմաս Շորլանդ Բոլին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության ոլորտում Հայաստան-Միացյալ Թագավորություն համագործակցությանը վերաբերող հարցեր։ ԵԱՀԿ նախարարական համաժողովի շրջանակում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Վրաստանի արտգործնախարար Մակա Բոջորաշվիլիի հետ։ Միրզոյանը և Բոջորաշվիլին մտքեր են փոխանակել տարածաշրջանային համագործակցության նախաձեռնությունների շուրջ, այդ թվում եռակողմ ձևաչափով։ ՆԱՏՕ-ն Դանիայի, Շվեդիայի և Ֆինլանդիայի պաշտպանության պլանավորման պատասխանատվությունը Բրունսում իր օպերատիվ շտաբից կփոխանցի ԱՄՆ-ի Նորֆոլկի հրամանատարությանը։ Փոփոխություններն ուժի մեջ կմտնեն դեկտեմբերի 5-ին։ Վլադիմիր Պուտինի և Դոնալդ Թրամփի հանդիպումը կարող է տեղի ունենալ մոտ ապագայում։ Զվեզդա հեռուստաալիքին տված հարցազրույցում այս մասին ասել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Նա նշել է նաև, որ Մոսկվան պատրաստ է շարունակել աշխատանքն ամերիկացի բանագնացների հետ, գործընթացը առաջ է շարժվում։